քարծեր Նիկոլ Փաշինյանին, ինչու չեք գալիս եւ առերեսվեք Նիկոլ Փաշինյանի այդ խորհրդարան, այդ հնարավորությունը տալիս էր հնարավոր հարց ու պատասխան, բայց ընդդիմությունը չկար, վախենում եք Նիկոլ Փաշինյանից։ Այսքան չգիտեմ, հումորով պատասխանեմ, լուրջ պատասխանեմ, չէ, չենք վախենում, եկեք սենց պատասխանեմ։ Երկրորդը ասում եք տալիս է այդ ֆորմատը, չէ, հարց ու պատասխանի ֆորմատը ցավոք սրտի դեբատի հնարավորություն չի ընձեռնում։ Տալիս ես հարց, շնորհակալություն կանոնակարգի հիշեցնելու համար, տալիս ես հարց որոշակի ժամանակային սահմանափակումով, ինքը պատասխանում է ժամանակային սահմանափակումները խախտելով, պատասխանում է ոչ թե տված հարցին, այլ այն հարցին, որը ուզում է, հետո դու էլի ունես արձագանքի հնարավորություն, փորձ ես անում հետ բերել դեպի հարց, էլի հարցի փոխային պատասխանում այն հարցին, ինչին որ ուզում է, այնպես որ իրեն հարց տալու որևէ ցանկություն այլևս չկա, հաշվի առնելով դառը փորձը։ Այսքան պատկերացրեք, դուք ինձ հարց եք տալիս, ես սկսեմ ձեզ պատմել քվանտային ֆիզիկայի օրենքների մասին, երկրորդ անգամ դուք ինձ այլ հարց չեք տա, դե հարց ես տալի, մարդ ուրիշ մնա պատասխանում, ինչի՞ էլ հարց տաս, մանավանդ որ գիտես ինչա պատասխանում։